Այս ամառ շահումներն անխուսափելի են աջարաբեթում։ Խաղաս լոթեր, պտտիր հաջողականի վատ և շահիր անսահմանապատ մրցանակներ։ Աջարաբեթ.am, միշտ ստացիր ավելին։ Առաջի անգամ չէ, որ մենք հանդիպում ենք, քննարկում ենք, բայց այս վերջի իրադարձությունները ինձ մի բան հիշեցրեց, որ հիմա կպատմեմ, հետո կշարունակեմ։ Այս 90-ական թվականներ վատ տարիների որ կար։ Ես տենց միշտ վրում եմ, հորս հարցնում եմ, ասում եմ, «Պապ, բայց դուք քեք տենց, արա որ ես երկրի տենց վատ ա եղել, օրինակի համար»։ Ասենք դուք ջահել եք եղել, երկրի անկախացրել եք։ Բան խենք մենք ես վատ ապրում, էլի քիչ երկրի վիճակը տենց բաման։ Սերես ասում էր, «Դե հիմա տենց ստացվեց, կամ մենք փորձել ենք ամեն ինչ անենք, բայց պատերազմ էր, հետո տենց էր, տենց էր»։ Բայց իմ մեջ միշտ այդ բանը մնացել է, մենք մեղադրանքան բան, էլի որ ասենք «Խի իրանք այն ժամանակ նենց երկրի չեն տվել մեզ, որ մենք կարանք ավելի լավ ապրենք», էլի։ Ու այս հարցը հետո մասնագիտության հարցում է տեղի լավ, որ տենց քաղաքացիություն պետք է լինի, միշտ հուզվել եմ այս հարցից, բայց կարևոր է։ Ուրեմն մի տարի առաջ, երբ որ ես երեխա ունեցա, այդ բանը ոնց որ հիշեցի, էլի, որ ասենք, բապորի մեր երեխան մեծանա 10 տարի, հարց տա ես ինչ եմ ասել օրինակի համար, էլի, ոնց որ, որտեվ եթե ճիշտ է, ես 2010 թվականից եղել եմ այս պայքարի մեջ, բայց եղել եմ այս պայքարի մեջ նաև այն հարցը, որ այո, ես Եղեգնաձորից եմ, ես իմ հողն է, ես իմ ջուրն է, բայց նաև ակտիվիստ եմ, բնապահպանեմ, համար կարևոր է այս հայրենիքը։ Բայց վերջի մի տարվա ընթացքում, ես նաև մտա ուրիշ խնդիր, որ ասենք 10 տարի հետո իմ երեխան չֆրազի, «Պապա, դու ինչ էր անում այն ժամանակ, որ հիմա ասա ես չեմ կարող ապրեմ օրինակի համար»։ Դա համար ես շատ չեմ խորանում շատ հարցերի մեջ։ Այդ մանիպուլյացիան, որ 10 տարի, 10 տարի արել ենք ամեն ինչ, լիքը մարդ, եկել են, գնացել ենք այն խնդիրները, որ հանածա 1000 տեսակ այդ ամեն ինչ, այս 10 տարվա արդյունք հաստե։ Այն ժամանակ չեն կարել, այս 10 տարվա ընթացքում սերունդա մեծացել օրինակի համար, որոնք ասենք ապրել են այս պրոցեսի մեջ, մեծացելն արել են, այսինքն դրա համար այդ խոսալը, դա խափելա, կեղծելա մարդկանց, որպեսզի հատ ասեն, այն ժամանակ դե անենք, հիմա տոտենս չներ, չէ, այս հեղափոխությունը վայելենք դրա համար, որ կանանք հիմա անենք ու խոսենք այս ամեն ինչի համար։ Դրա համար այդ ամեն ինչի մի կողմ ենք դնում, ու ես այդ անկեղծ այս խոսն եմ ուզում ասել, որ այո, ես հիմա նաև այդ ամեն ինչից բացի ուզում եմ անեմ, որ 10 տարի հետո իմ երեխեքի համար ավելի լավ, ավելի առողջ ապրելու երկիր ունեմ, որ իմ երեխան չորոշի թող մեզ երկրից այդ հա։ Հենց որ սենց մի քիչ էմոցիա ստացվեց, բայց այսան, այս որ միշտ հաստատում կանգնենք ու պայքարենք ու միշտ ունենանք այն տեսականը, որ ես իմ երեխեքի մեր ապագայի համար է, շնորհակալություն։